Բարև ձեզ։ Ուրեմն ձեզ ցույց եմ տալիս, թե ինչպես են կպցնում այս նակլիկաները։ Սրանք գնել եմ AliExpress-ից, սրա մասին վիդեո արդեն նկարահանել եմ։ Այս մեկը ես արդեն կպցրել եմ, ուղղակի այս եղուն գնել եմ կպցնելու, ձեզ ցույց տամ, թե ինչպես են կպցնում։ Եվ այս լաքերը, սրա մասին էլ եմ վիդեո նկարել։ Ինձ միայն այս գույնը դուր եկավ 107 համարը, այս սպիտակն ու այս գույնը շատ ջրիկ էր, 3 տակ եմ գցել, շատ ջրիկ մանիկյուրներ չեմ սիրում, բայց սա 2 տակ եմ գցել, սա ավելի և գույն ինձ դուր եկավ և բավականին շուտ է չորանում, այս գույնը 48 համարն է, այս մեկը 107-ը, սա էլ կարծեմ 01-ը, սա էլ 02-ը, սպիտակ գույններ էր ջրիկ, 3 տակ կարծեմ կսել եմ, սա էլ էր շատ ջրիկ, ամենալավը մեջ սա էր, ու ինձ թվում է ինքը հնարավոր այդքան էլ ջրիկ մանիկյուրներ չի, ուղղակի զեղչված գնով էր, իսկ ես արդեն բազմիցս փորձել եմ, երբ զեղչերի ժամանակ եմ գնում, իրանք բավականին ջրիկ է լինում, ամենայն հավանականության հետա ացետոն է խառնում, դրա համար է ջրիկ անում, ուրեմն, հիմա այս մեկից եմ կպցրել, այս եղունգին, ավելի մեծ չափով նակլիկաները, հիմա այս եղունգները կարճ չի տեղավորվի, կպցնում եմ բոտ եղոնքին, հիմա այս մյուս նակլեիկայից կպցնեմ, երևի թե հիմա որոշենք որը, նավ, ուրեմը սա, հիմա սա կկտրեմ, ուրեմը սկուշությամբ կտրում ենք, հիմա վրայի ցելոֆանը անպայման հանում ենք, այստեղ ուշադրություն մի դարձրեք, նոր է մանիկյուր կսել, դեռ չեմ մաքրել ացետոնով, վրան ցելոֆան կասա հանում ենք, և սա կցում ենք սառը ջրի մեջ, ես անցած վիդեոյում ասել էի գոլ ջրի մեջ, ժամանակ չէի փորձել, ինձ ասել էին գոլ ջրի մեջ, ես էլ գոլ ջրի մեջ չէի փորձել, բայց ամենալավը լինում է սառը ջրի մեջ, մոտ կես րոպե թողնում ենք և կպցնում ենք եղունգին, ու ինքը վրայից արդեն սահում է, այս թղթի վրայից, ուրեմն նշեմ, որ երբ որ կցում եք ջրի մեջ, նախ փոքր բլուտ վերցրեք և շատ ջուրը մի լցրեք, որպեսի հետո հեշտությամբ դուրս գա, այնպես արեք, որպեսի նկարը լինի վերևի մասը, եթե ներքևի մասը ընկնի, արդեն երբ ուզում եք ջրից հանեք, ինքը կպչում է այստեղ դժվարության պահանվում, հիմա մի փոքր մնա ու կպցնենք, նաև նշեմ, որ կպցնելուց հետո անպայման լաք եք կսում, որպեսի սա լակը պաշտպանում է ու ինքը ավելի երկար է մնում, եթե լակ չեք կսում, ինքը էլի մնում է եղունգի վրա, բայց այս ուզորը մոտ 3-4 օրվա ընթացքում մաքրվում է, իսկ լակը պաշտպանում է ճիշտ լակ կսելն է, ահա, հիմա մեզ թվում արդեն, ահա, կեզ ռոպե է պետք, չի ինքը շատ արագ դուրս է գալիս, հիմա հասկանանք, որ կողմն էր ճիշտ ուզորը, ես կտրեցի սա, հա, սա ընկնում է վերևի մասը, մի փոքր չորացնեմ, հիմա տեսեք, եթե հետո չեք հիշում, որ կողմնա ճիշտ կողմը, միշտ եսպես նայեք, տեսեք, այստեղ գրվում է օրինակ A019, այսինքն իրա ճիշտ կողմը այս կողմնա, այսպես չկտրեք ու թարս կպցնեք, որպեսի ճիշտ նկարը ջոկեք, ինքը այստեղ ոնց գրված է, թվերը,
Ուրեմն ճիշտ ուղղությունը այդպես է։ Հիմա տեսեք սա ինչպես է սահում։ Մեսը բարձանում շատ աջրոտ։ Մի փոքր մաքրեմ։ Ինչ սահում։ Ահա, բարձրացավ վերև։ Հիմա պինցետով վերևի մասից Պաստորեն քիչ եմ թողը ջրի մեջ, լավ մի փոքր է թողնենք, ես միշտ կեզ ռոպ եմ թողում, հիմա շուտ հանեցի, դրա համար դուրս չի գալիս, այսպես, ուրեմն նաև քանի սպասում ենք նշեմ, որ այս մանիկյուրներից առաջ անգամ եմ փորձել, հիմա կսել եմ, կսած ոնց որ այդքան է վատ չի, բայց ինչի՞ չեմ մինչև այդ փորձել, որտեղ ինձ դիզայնը չի գրավել, չեմ էլ գնել, ես Flormar ֆիրմայի մանիկյուրները վերջին շրջանում գնում եւ նշեմ, որ մինչև զեղչերը գնել իրանք բավականին լավն են, բավականին պինդ, մեկ տակ կսում ես ու նորմալ է, Flormar-ի մասին եմ խոսում, զեղչերի ժամանակգնվածը մոտ 2 տակ պիտի կսեն, որտեղ շատ ջրի կա լինում, հիմա սրա հետ էլ այդ խնդիրը կա, սա սրանց համեմատ պինդ էր, ամենաջրիկը սա էր, 3 տակ եմ կսել, ըստ հավանականության, ամենայն հավանականության, քանի որ հիմա զեղջերա, իրանք հնացող մանիկյուրների հետ խառնում են ացետոն ու վաճառում, դրա համար էլ այդպիսի որակի է, բավականին ջրիկ, հիմա տեսնենք, մինչև այդ լավ լինում էր, հիմա արդեն նկարահանում եմ, չի լինում, դուրս եկավ, հիմա տեսեք տեղս հարմար չի, այս կամերան հարմարացնեմ, ուրեմն այսպիսի, տեսեք ինքը իրան հարմարացնում եմ որպեսի կենտրոնում լինի, օրինակ այս մեկը չկարողացա կենտրոնանեմ, ավելի շատ այս կողմ եկավ, քանի որ նոր եմ կսեմ մանիկյուրը, երբ կսում եք հետո, երբ տեղն եք դնում իրան այսպես ձեռքով մի արեք, ինքը կպչանա, հիմա ինքը 2 վայրկյան մնա, արդեն կպչում է, հետո որ ուզենաք ինքը չի պոկվի, տեսեք, ինքը արդեն կպելա, բայց որպես պաշտպանիչ լակ, հետի կսում ենք մեր լակը, հիմա իմ տեղը հարմար չի, այսպես կամերան այնպես իմ հարմարացի չեմ կարողանում լավ աշխատեմ եղունգի վրա, մի քիչ լղզորեցի լակը, և կսում ենք մեր պաշտպանիչ լակը, կողքերը մի հատ մաքրեմ, ուրեմն մեր պաշտպանիչ լակն է կսեցինք, ես թեմա բավականին հետաքրքիր ստացվեց, սկզբից մտածում էի նույն նկարից կպցնեմ, հետո քանի որ ինձ բոլոր նկարները հետաքրքրում են, որոշեցի սա կպցնեմ, ուրեմն այս նակլեյկաները ամենասիրունը լինում է սպիտակ գույնի վրայից և բաց գույնի մանիկյուրների վրայից, բայց սրա վրայից է սիրուն ստացվեց, ահա այսքանը, հիմա եթե ուզում եք այս եղունգի վրայից ցույց տամ ինչպես ենք անելու, հիմա որոշեմ մի հատ որն ենք կպցնում, ըստ թվումա սիրուն կլինի, որի նույն նակլեյկաները օգտագործենք, շատ խառը խշտիկ ինչ-որ բաներ չանեմ, ուղղակի ինձ քանի որ բոլոր նակլեյկաներն է հետաքրքիր, ուզում հասկանամ որն է սիրուն եղունգի վրայից, բոլորն է փորձում եմ, կարանք սա կպցնենք, այլ ես եղունգի վրա այդ շատ սիրուն կլինի,
Да, фураме капцненг. Չէ, պետք կպցնենք էլի նորից սա, որովհետև արդեն ու այս եղունգի համար լավ հիմա որոշեմ որը հիմա կպցնում ենք սա բութ մատի համար հիմա էլի կտրեմ չափով Թիթեռները այդքան չեմ սիրում, բայց այն անգամ փորձել էի, սրանից առաջ դա կպցրե։ Թիթեռները նվիրել եմ ընկերներիս, պաչիկ այնտեղ ինչ-որ բաներ կա, դրանք էլ ինձ այդքան է դուր չեկավ։ Լավ, ուրեմն կտրեցինք, հիմա կցեմ ջրի մեջ, ռայլեն թահանում ենք, իրան կցում ենք, ուրեմն տեսեք, իրան այսպես չկցեք, հետո ընկնում է ջրի մեջ չէ կարողանալ իրան գցում եք այսպես թող կես րոպե չափ մնա եթե ջուրը թեթևակի գոլա ավելի քիչ կարակ թողնեք ինքը ավելի արագ է դուրս գալիս եւ այս եղունգին այստեղ ռոզվի գույնն եմ քսել այս եղունգին ինչ գույն քսել ինչ կպցնենք Եղունգին ինձ կպցնենք էլի սրանցից ինչ-որ բան։ Կարան կպցնենք այսա։ Սայլ կտրեցինք, սայլ կցենք ջրի մեջ, այդ ցելոֆանը հանենք ու կցենք ջրի մեջ, հիմա հասկանամ նրա ճիշտ կողմը որ մասներ ընկնում, որտե մի ասամանագույն ընկնում էր վերևի մասը, ուրեմ սա հիմա հանենք, ինձ թվում արդեն, ուրեմ սա հիմա այսպես հանում ենք, կպցնում ենք բութ եղունգի վրա, Ուրեմն անպայման նշեմ, որ մատաղս հարմար չի։ Մի վարկյան։ Մի փոքր լավ չստացվեց, լավ, մայս նորմանը, հիմա էլի լավ կսենք, սեղանը պճացել անդա տրջրոման է եղություն դրա համար,
Ես խոստացել էի, որ առանձին վիդեո կնկարեմ, ցույց տամ ձեզ AliExpress-ից պատվիրած այս եղունգների նակլեյկաները, ինչպես կպցնենք ջրային նակլեյկաները, և ձեզ ցույց տվեցի, հուսով եմ օգտակար վիդեո էր, հիմա ստոպ տամ այս եղունգից վրա կպցնեմ կամերայի առաջ այդ քոնի հարմ, այսինքն լավ, այսպես էս այ կպցնեմ և վերջացնենք վիդեոն, ուղղակի հեռախոսը այնպիսի տեղ եմ դրել, որ արդեն չեմ կարողանում այդպես աշխատեմ. Հիմա սա կպցնենք և վիդեոն կվերջացնենք, այսպես բարձրացնում ենք թղթով վերև, անպայման պինցետով պիտի անենք, ձեռքով չեք կարող սա, վերցրեցինք և դնում ենք մեր եղունգի վրա, այս մասը հիմա ցույց չեմ տալու, որովհետև սեղը սարմար չի, ահա, կպցրեցինք, հետաքրքիր բան ստացվեց, այս մի եղունգի վրա այս լակը կսեցի, ինձ հետաքրքիր եղունգի վրա ինչպես անցնում դրա համար, դե չէ սրա վրա այլ պիտի սա կսեի, այսպես ստացվեց, ինձ սպիտակով ավելի շատ դուր եկավ, քան ռոզվին, ինձ թվում է սիրուն է ստացվել, այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, ես ուղղակի նակլեյկաներն եմ ուզում ձեզ անպայման ցույց տամ, թե ինչպես կպցնեք, այս վրա այդ տելեֆոնը անպայման կհանեք, ձեզ ինչ չափ պետք է կկտրեք, կգցեք սառը ջրի մեջ, խորթած պետք չի վերցնեք, այդպես դժվարությամբ եք անում, և պինցետի այս մասի օգնությամբ կհանեք, կդնեք անձեռոցիկի վրա, մի փոքր կչորացնեք, և ինքը թղթի վրա արդեն սոտ է տալիս, ու պինցետով վերցնում եք, դնում եք զգուշությամբ, միշտ վերևի մասից վերցնում եք, դնում եղունգի վրա, ու անպայման եղունգի լակ եք կսում, որպեսի լավ մնա եղունգների վրա, այսքանը, հաջողություն։